What the process? Acum că l-am petrecut, am venit să procesez. What does that mean? Cum faci sirul, mai? Aiu! Ova vor ce sirul? Inci, ce bani ce sirul? Inci? Ești rog kitchen. Bani ce zicum să o vor? O cinci vor să-mi tampiez cum faci? Zezel cum faci? Dețe cum faci? Dețe? The main thing, I think the water is just a thing. But often plasma get people pass on. Yes. They have to plasma get people. I am just a usut chinyo. Shut. That's fine. Ճիշտ, դեխտ մի վարյան կներեք, մի ռոպե, ընկերամիրյանը ձեզ կբաժանի, լավ, շատ բարի, կարող եմ ենք ձեզ մենք հիկ բաժանի, շատ մերսի. Երեխ է կենքյատներ սիրում է։ Այո, այո։ Կարտում եք հաճախ։ Այո։ Թե ձեր ծնողներն են ավելի շատ կարտում։ Մենք։ Դու։ Այո։ Ամառային արձակուրդներին ես մոտավորապես 55 հատ գիրք եմ կարդացել։ Ինչքան։ 55։ Ճիշտ ես ասում։ Այո։ Եկեք բոլորս ծափարենք, ամը ի՞նչ է։ Հակոբ Հովանեսյան։ Հակոբ Հովանեսյանի բուրըն ծափեր։ Իսկ մի ռոպե, ով կա որ ամառային արձակուրդներին ոչ մի գիրք չի կարդացել։ Թող ձեր բարձացնի։ Ոչ մի հատ գիրք, ով է որ չի կարդացել։ Ես այդ վաղ փոճուրեի դեր ամաճ։ Ապրես, բայց հիմա խոստանում ես, որ ես ամառային արձակուրդների ընթացքում, եթե ոչ 55, գոնե 15 գիրք կկարդաս, չէ՞։ Եղբայրն է։ Հա, եղբայրն է։ Եվ որովհետև դու բոլոր գրքերը կարդացել ես, չես թողել որ եղբայր, ի՞նչ անում ես։ Աշոտ։ Չես թողել որ Աշոտը կարդա։ Դու բոլոր գրքերը կարդացել ես։ Սկսենք երեխեք, հա։ Այո։ Հիմա ես ձեզ համար կկարդամ Չար տնակի հեքիաթը։ Ձեռնագիրը հեքիաթի Չար տնակի հեքիաթն է։ Եթե հնդացս ինչ որ բան ձեզ պարզ չլինի, չհասկանաք, խնդրում եմ ասեք, որ ես պարզաբանեմ, լավ։ Ուրեմն լինում է, չի լինում մի տնակ։ Փոքրիկ ու սիրուն։ Նա ապրում էր բլուրի գագաթին ու մենակ էր։ Ու երբ շատ էր տխրում ու ձանձրանում, սկսում էր գոռոզանալ, հպարտ էր զգում իրեն, որ վերևից է նայում չորս կողմը տարածվող անտառներին, բացատներին, գետակներին, լճակներին, բայց շատ հաճախ ձանձրանում էր նաև գոռոզանալուց։ Այսինքն, երբ որ ձանձրանում էր, գոռոզանում էր, բայց հետո սկսում էր գոռոզանալ, հետո այդ գոռոզանալուց էլի ձանձրանում էր։ Այս հենց բարդ վիճակում էր այդ տնակը։ Մի օր տնակը նկատեց, որ կուղբը, նապաստակը, արագիրն ու կրյան ուրախ խաղում են հարևան բացատում։ Դուք բոլոր այս կենդանիներին ճանաչում եք, գիտեք, կուղբը գիտեք ի՞նչ է, կուղբը։ Կուղբը տենց կենդանի է, որ մեծ ատամներ ունի ու գետերի մեջ տունա սարքում ու կրծում է ծառերնա կրծում տանում։ Այո, այդ 55 գրքից արդեն գիտես, որ կուղբը բաբյուղն է։ Նապաստակը գիտեք, արագիլը գիտեք, կրյան գիտեք։ Ուրեմն մի օր տնակը տեսա, որ կուղբը, նապաստակը, արագիլն ու կրյան ուրախ խաղում են հարևան բացատում։ Տնակը հրապուրվեց նրանց խաղով և այնքան հավանեց, որ ինքն էլ ցանկացավ խաղի մասնակից լինել, բայց նա ցավոք չէր կարող իջնել բացատ։ Չէ որ տնակ է եւ որոշեց խաղացող ընկերներին նշան տալ, որ նրանք գան իր մոտ։ Ինչպես կարա տնակը հերվում խաղացող նապաստակին, մյուսներին նշան տալ, որ նրանք հասկանան ինչ որ բան։ Հա, կարող է կռահել, ինչպես կարող է նշան տալ հերթից։ Բացեց փակեց պատուհանները, մեկ էլ հոպ ապակու մեջ արտացոլված նարևն ընկավ նապաստակի աչքերի։
Այսինքն տնակը պատուանները բացեց, փակեց, որպեսզի արևը ընկնի ինչ որ մեկի աչքերի եւ այդ ինչ որ մեկը նապաստակեն։ Այսով է մեզ ժղայնացնում։ Եկեք նայենք, առաջարկեց նապաստակը աչքերը կգոցելով։ Գիտեք ինչ է, ինչա կգոցելը։ Որ սենց են։ Առաջինը արագիլն ու նապաստակը հասան տնակից, թրջելով ու վազելով, հետո հասավ ուղբը, իսկ վերջում կրյան։ Դու ով ես, հարցրեց նապաստակը։ Ես տնակն եմ, պատասխանեց տնակը։ Իսկ քեզ ով է այստեղ կառուցել, հարցրեց արագիլը։ Չգիտեմ, ասաց տնակը։ Իսկ դու ինչից ես կառուցված, հարցրեց ուղբը։ Երազանքից, պատասխանեց տնակը։ Ուղբը, որ շինարարության վարպետ է, զարմացավ, մոտեցավ տնակին, հոտոտեց ու ասաց. Լավ հոտ է գալիս, փայտե երազանք է։ Իսկ դու ինչու էիր արևն իմ աչքերին գցում, հարցրեց նապաստակը, որովհետև ուզում եմ ձեզ հետ խաղալ։ Դու ով ես, հարցրեց կրյան, որը միայն այդ ժամանակ տեղ հասավ։ Կրյան, քանի որ դանդաղ քայլում, շատ ուշ հասավ, խոսակցանը չհասցրեց մասնակցել։ Նապաստակը կրյային ամեն ինչ արագ բացատրեց եւ առաջարկեց. Դե եկեք բռնոցի խաղանք, ես բռնողն եմ։ Բոլորը համաձայնեցին, ու արագավազ նապաստակը նախ բռնեց տնակին, որովհետև տնակը տեղում կանգնած էր, չէ՞, իրան դժվար չի բռնել։ Հետո կրյային, հետո ուղբին, իսկ այդ ընթացքում արագիլը թևածում էր նրանց գլխավերևում։ Ինչքան արագավազ ու ցածկոտ լիներ նապաստակը, նա չէր կարող հասնել թևածող արագիլին։ Ի վերջո, չկարողանալով բռնել նրան, նապաստակը սկսեց բարձր լացել։ Արագիլը, որ լավ ընկեր էր, արագ դադարեց թռիչքը եւ եկավ նապաստակի մոտ։ Ինչ է եղել, նապ մոտիկ գալով հարցրեց արագիլը։ Ես քեզ չեմ կարող բռնել, ու խաղը կպարավի, լացակումած ասեց նապաստակը։ Գիտեք ինչ է խաղը պարավելը։ Չեք ասում հիմա, որ խաղը ձանձրալի է դառնում, այսինքն ոչ մի հավեսը կորում։ Մեր մանկության ժամանակ մեր իմ ծննդավայրում այդպես էին ասում, երբ որ խաղը ձանձրալի էր դառնում, ասում են խաղը պարավեց։ Արագիլը սա հասկանալով պատասխանեց. Եկել եմ բռնի։ Նապաստակը ուրախացավ ու բռնեց արագիլին։ Հիմա տնակն է բռնում, ասաց նապաստակը, բոլորը վազեցին տարբեր ուղություններով։ Դե խաղի կանոններն ու առաջինը բռնում են, հետո նա պետք է լինի բռնող։ Բայց քիչ հետո տնակը սկսեց լաց լինել, բայց ինչպես կարող եմ ձեզ բռնել, չէ՞ որ ես ոչ ոտքեր ունեմ, ոչ ձեռքեր։ Նապաստակը, կրյան, ուղբը ու արագիլը մտահոգվեցին, մտածեցին ու տնակին առաջարկեցին բացել դռնակը եւ իրենք բոլորը ներս կմտնեն, որպեսզի տնակը իրեն պարտված չզգա։ Տնակը շատ ուրախացավ, այդպես էլ արեցին, ու երբ բոլորը տնակի ներսում էին, թրվռում էին եւ ուրախանում։ Տնակին այնքան անուշ թված իր նոր ընկերների ուրախությունը, որ նա չդիմացավ ու մի փոքրիկ պատար կծեց ու կուլ տվեց այդ ուրախությունից։ Ահա որ համով է։ Պատկերացնու՞մ եք ինչ համով կլինի ուրախությունը։ Հա, պատկերացնու՞մ եք։ Օրինակ ձեր կարծիքով շոկոլադն ավելի համով կլինի, թե ուրախությունը։ Ճիշտ է։ Ուրախությունը ավելի համով կլինի։ Ուրեմն չդիմացավ և մի պատար գծեց ու կուլ տվեց այդ ուրախությունից։ Ահա որ համով էր, տնակը կյանքում ավելի համով ոչինչ չէր կերել։ Հետո ընկերները զրուցում էին ու տարբեր հուշեր պատմում իրենց համատեղ խաղերի, ընտանիքների մասին։ Տնակին այդ հուշերը նույնպես անուշ թվացին։ Նա մի փոքր պատար էլ իր նոր ընկերների հուշերից համտես արեց։ Հուշերն ավելի համով էին, որովհետև պատրաստված էին սիրուց ու հիշողությունից։ Տնակը վախով էր նայում իր նոր ընկերներին, մտածելով, թե նրանք կջղայնանան իր վրա, բայց ոչ ոք ոչինչ չէր նկատել, ինքն էլ ոչինչ չասաց։ Քիչ անց ուղբը հիշեց, որ իր գնալու ժամանակն է։ Ես պետք է փայտ բերեմ ձմեռվա համար, ասաց նա ու բոլորին հրաժեշտ տալով հեռացավ։ Գառնանը կտեսնվեն։ Ես էլ պետք է չվեմ տակ երկրներ, ասաց արագիլը եւ ընկերներին հրաժեշտ տվեց միջև գալու։ Դուք գիտեք, որ արագիլը ձմեռը չվում է տակ երկրներ, ամառը վերադառնում։ Այո, իր մաշկի գույնը փոխվում է։ Այո, իր մորթին լավն է։ Եվ գիտեք, որ ուղբը գետի վրա որչակառուցում, տունակառուցում, հետո առաջին ձունից առաջ մտնում է այդ որչի մեջ, ու միչև ձունը հալվել է, այլ այդ որչից դուրս չի գալիս, միայն ջրի տակ է լինում եւ այդ որչի մեջ։
Նապաստակն ու կրյան գործեր չունեին ու մնացին։ Նրանք ուրախ զրուցում էին, տնակն անընդհատ բորբոքում էր զրույցը, որովհետև նապաստակի ու կրյայի ուրախությունը, հիշողությունն ու սերը չափազանց համեղ էին, ու նա չէր հագենում։ Ուզում էր էլի ու էլի վայելել այդ աննման ուտեստները։ Այսինքն, քանի որ ինքը այդ ուրախությունից եւ հուշերից գերել էր ու դա շատ դուր էր եկել, ինքը անընդհատ զրույցը բորբոքում էր, որ նապաստակն ու կրյան զրուցեն, ուրախանան, եւ ինքը այդ ուրախությունից ու հուշերից ուտի։ Ու այնքան համով են այդ ուրախությունն ու հուշերը, որ ինքը ուղղակի չի կարողանում դադարել այդ ուտելու պրոցեսը։ Շատ շուտով նապաստակն ու կրյան մոռացան, որ իրենք պետք է գնան, որովհետեւ նրանց հիշողությունը պակասել էր։ Քանի որ տնակը ուտում էր նրանց հիշողությունը, մի քիչ հենց սկզբում պակասեց։ Շուտով նրանք ընդհանրապես մոռացան, թե ովքեր են իրենք, որովհետև տնակը դարձել էր անհագուրտ եւ հիշողության, սիրո եւ ուրախության ամեն նորահայտ պատար կուլեր տալիս անմիջապես։ Այսինքն նրանք ոչ միայն մոռացան, որ պետք է գնան, այլև մոռացան, ովքեր են իրենք՝ նապաստակը եւ կրյան։ Շուտով անցավ ծմերը եւ գարուն եկավ։ Արագիլը վերադառնում էր տավ երկրներից եւ տնակի տեղում մի հսկայական դղյակ տեսավ։ Դղյակը շատ գեղեցիկ էր ու նրա բակում նստած էին նապաստակն ու կրյան։ Մի քիչ զարմացած, բայց ավելի շատ ուրախ նա շտապեց հին ընկերներին տեսության։ «Ա, Արագիլ, բարով ես եկել, ներս արի», շտապեց Արագիլին ողջունել տնակը։ «Բարև տնակ, այս ինչքան ես մեծացել», ասաց Արագիլը, զարմանալով, որ նապաստակն ու կրյան չեն նկատում իր գալը, չեն ուրախանում իր վերադառնալուց։ «Հա, մեծացել եմ մի քիչ, ներս եկ», Արագիլին հրավիրում էր տնակը։ Բայց Արագինը չէր շտապում ներս գնալ, որովհետև պիտի նախ խոսեր իր ընկերների, հին ընկերների հետ։ «Բարև նապ, բարև կրյա», նրանց մոտենալով ասաց Արագիլը։ «Նապաստակն ու կրյան լուրը էին։ Ձեզ ինչ է պատահել»։ Նապաստակին ու կրյային թափ տալով հարցրեց Արագիլը։ «Ներս արի, Արագիլ, ներս արի», փորձում էր համոզել տնակը։ Իզ նապաստակը նայելով Արագիլին հարցրեց. «Դու ով ես»։ «Ինչպես թե ով եմ, Արագիլն եմ, քո ընկերը, գրյա, դու են ինչ չես հիշում»։ «Ես քան հասկացակ երեխեք»։ «Չէ, նրանք չեն ճանաչում արդեն, որովհետև տնակի տեղը մեծ դղյակ է, տնակը գրյայի ու նապաստակի հիշողությունը կերել էր, ու նրանք Արագիլին տեսնելով չեն ճանաչում ով է»։ Ու Արագիլն իրանք ասում է «չեք հիշում»։ Նրանք էլ ասում են «չես հիշում»։ Արագիլը հարցնում է. «Ինչպես թե ով եմ, Արագիլն եմ, քո ընկերը, գրյա, դու էլ ինչ չես հիշում»։ «Իզ ես աթորն եմ, դղյակի աթորը», պատասխանեց նապաստակը։ «Ես էլ սեղանն եմ», ասաց գրյան, «դղյակի սեղանը»։ «Դղյակն ովն է»՝ զարմացած հարցրեց Արագիլ, որտեղ նա չի ճանաչում դղյակն ով է։ «Մեր տերն է»՝ ասացին գրյան ու նապաստակը, տնակին ցույց տալով, որ արդեն դղյակ էր դարձել։ «Հիշում եք, չէ՞, տնակի տեղը արդեն մեծ դղյակ է»։ «Դղյակը ջղայնացած բացում փակում էր պատուհանները եւ Արագիլին համոզում էր ներս անցնել։ Ինչեր ջղայնացած, որովհետեւ ըստ էության սկսվել էր իր անազնիվ արարքի բացահայտումը, որովհետեւ Արագիլը պիտի հասկանար, որ ինչ որ բան այնպես չէ։ Արագիլը վախեցավ ու թռավ հեռու, ապա շտապեց իր մյուս ընկերոջ կուղբի մոտ, ով նոր էր դուրս եկել ձմեռանոցից եւ գառնան առաջին փակերն էր վայելում։ Արագիլն ամեն ինչ պատմեց կուղբին եւ նրանք երկար քննարկում էին, թե ինչ կարող էր տեղի ունենալ։ Ի վերջո որոշեցին գնալ բույի մոտ եւ ամեն ինչ պատմել նրան։ Բուն ուշադիր լսեց, մի քիչ մտածեց ու ասաց. «Կարծում եմ, տնակը կերել է նապաստակի ու կրյայի հիշողությունը, ուրախությունն ու սերը եւ այդպես զղտկվել, փքվել, դղյակ է դարձել»։ «Բա ինչ անենք, բա ինչ անենք»՝ շփոթված հարցրեց Արագիլը։ «Չգիտեմ»՝ տխուր պատասխանեց բուն։ «Ես գիտեմ», հանկարծ ասաց կուղբը եւ շարունակեց. «Ատամները ձմեռվա ընթացքում լավ էլ աճել են. ես կկրծեմ դղյակի սյուները եւ նապաստակի ու կրյայի հիշողությունը, սերն ու ուրախությունը կվերադառնան»։ «Լավ մտածեցիր», ասաց բուն, «դա հաստատ կօգնի»։ Երեքով շտապեցին դեպի տնակ դղյակը եւ կուղբը նրան տեսնելով, դղյակին տեսնելով հասկացավ, որ մենակ գլուխ չի հանի, այսինքն այնքան մեծ էր դղյակը, որ մենակ այդքան չի կարա կրծի։ «Արագիլ, թռիր եւ մերոնց բոլորին կանչիր», ասաց կուղբը, այսինքն Արագիլին ասաց գնա բոլոր կուղբերին կանչի։ Տնակ դղյակն արդեն հասկացել էր, թե ինչ է կատարվում, նա շրխկացնում էր իր դռներն ու պատուհանները, իսկ նապաստակն ու կրյան ոչինչ չէին հասկանում։ Ի վերջո հերվում երևաց կուղբի ազգականների հոց բանակը
երբ նրանք տեղ հասան, կուղբը նրանց բացատրեց ամեն ինչ եւ սկսեցին կրծել դղյակի սյուները եւ դա անում էին դրսից, որովհետեւ հասկացել էին, որ դղյակը իրենց հիշողությունը սերն ու ուրախությունն էլ ուտի, եթե հանկարծ ներս մտնի։ Ի վերջո սյուները չդիմացան կուղբերի ատամների տակ եւ դղյակի աշտարակները տապալվեցին հերթով։ Սկզբից տապալվեց այն աշտարակը, որ կառուցվել էր նապաստակի եւ կրայի ուրախության շաղախից։ Շատ գեղեցիկ աշտարակ էր։ Հետո տապալվեց նապաստակի ու կրայի սիրո շաղախից կառուցված հոյակերտ աշտարակը։ Վերջում արդեն հիշողության շաղախից կառուցված աշտարակը փլուզվեց։ Մի մեծ փոշու ամ բարձացավ եւ արագինը սկզբից շատ ափսոսաց, որ նման գեղեցիկ աշտարակների փլուզման պատճառ դարձավ։ Մեկ էլ փոշու միջից լսվեց նապաստակի եւ կրայի փրշտոցների ձայնը։ Այնքան հաճախ եւ այնքան ծիծաղելի էին փրշտում, որ կուղբերն ու արագիլը սկսեցին անզուսպ քրքջալ։ Ու երբ փոշին անցավ, նապաստակը նայեց արագիլին ու հարցրեց. «Ես էի բռնում, թե դու»։ Այսինքն հիշեց, որ իրենք այդտեղ բռնոցի էին խաղում եւ նրա հիշողությունը վերադարձավ։ Նապաստակն ու կրյան այսպիսով ետ ստացան իրենց հիշողությունը, սերն ու ուրախությունը։ Արագիլն ու կուղբը նրանց պատմեցին ողջ ճշմարտությունը իրենց այդ տեղի ունեցածի մասին։ Իսկ տնակը սկսեց աղիողորմ լաց լինել եւ ներում հայցել։ Նապաստակը, կուղբը, կրյան ու արագիլը ներեցին տնակին, բայց այլևս չէին ուզում ընկերություն անել նրա հետ։ Իսկ տնակը միչև հիմա է լացում է ամոթից ու մեղքի զգացումից։ Եվ բլուրի գագաթից երկու աղի գետակ է հոսում դեպի բացատներ։ Ահա սա է մեր հեքիաթը, երեխան։ Դուր եկավ ձեզ հեքիաթը։ Ինչ հասկացաք հեքիաթից։ Ինչը դուր եկավ ձեզ ամենաշատը, դե ասեք։ Ասեք։ Որ տնակը ինքը ձեռը բացածվեց։ Որ չի կարելի ամեն ինչի սկզբ կլինեն եւ ուրիշների մրգերը կողանան եւ հարստանան դրանով, պետք է մարդու կրտինքով աշխատել։ Ձեր հարստանը կրտինքով աշխատել։ Դու ինչ ասաց։ Ո՞նց ես պտի։ Դու բաներ ուզում ասել։ Պետք է ընկերների հետ միշտ բարի լինել։ Չի կարելի ընկերներին խաբել։ Ճիշտ է։ Իսկ դուք եղե՞լ լավ որ ընկերներին խաբելու։ Ոչ մեջ է, ոչ, հա՞։ Նոր բայց նոր ինչ ասիր, ասիր ես ձեր չէ։ Չէ՞։ Ինչ թված ասիր ես ձեր չէ։ Ես մի անգամ խաբել եմ, ընկերուս ասել եմ, պիտի գնաս քո երկի դասի, իննա ձակիրն եք անցելա, իրա ծնունդ դիորն էր, բայց իրա համար անակնկալ է արել։ Հատի դա խաբել չի, դա անտակ։ Դա հումորա ու հաճելի անակնկալ է։ Բայց ինքը չնեղացա, չէ՞ դրանից։ Այդ նշանքում խաբել չի։ Որ կրյայի եւ նապաստակի հիշողությունը եւ ուրախությունը վերադարձավ։ Այո, ճիշտ է։ Լավ է, որ վերադարձավ։ Այո։ Լավ է։ Լավ է։ Իս դուք մտածել եք, թե ինչ կարևոր է մարդու եւ ընդհանրապես բոլորի համար հիշողությունը, ուրախությունը եւ սերը։ Պատկերացրել եք, թե երբեւե մարդը առանց հիշողության, ուրախության ու սիրո ինչպիսին կլինի։ Էլ ինչ զգացումներ կան, որ ձեր կարծիքով կարևոր են։ Իսկ քո մեջ քո ամենավոր հատկանիշն է քեզ շատ դուր գալիս։ Ինչն է որ ուրախ ես, որ այդ հատկանիշը ունես։ Ընկերասնություն։ Շատ լավ։ Իսկ ինչն է որ քեզ տխրեցնում քո հատկանիշներից։ Չկա էլ պիսի հատկանիշ։
Ուրեմն դու անթերի մարդ ես, շատ լավ։ Իվկա, իվկա։ Ինչը, ինչը։ Որ ես ազատ վազում եմ։ Ո՞նց վազում ես անքա։ Ո՞ր ես վազում։ Չէ, չեմ վազում, դասամիջոցներին եմ վազում։ Լավ հատկանշա, բայց կարող ես նաև ոչ թե միջանքներում վազել, մանավանդ հիմա գարունա, կարող ես դուրս գալ և Բաքուն վազել, չէ, մարզահրապարակում վազել։ Իսկ դուք ինչ հեքիաթներ եք սիրում երեխաներ։ Շունն ու կատուն։ Ձեր ամենա սիրած հեքիաթը ո՞րն է։ Քոնը Վինի Պուհ, իսկ քոնը։ Մաշան եւ Արթուր։ Իսկ կարդում եք թե մուտքն եք նայում։ Իսկ կարդում եմ նա։ Հա քոնը։ Կարդինք։ Քոնը։ Տոմի ջեյ։ Դինելա դոր։ Էսա արքի քոնը որ նամուն ասիրած։ Գալի մեր գեն շակը։ Ապես։ Իսկ քոնը։ Սակայն աղջիկը։ Իսկ քոնը։ Մատնա չափիկը։ Իսկ քոնը։ Որը։ Իսկ քոնը։ Նստի մի կանգ, նստած խոսի։ Մոխրոտիկը։ Մոխրոտիկը։ Իսկ ձեր կարծիքով, հա, քոնը։ Աստվածաշունչը։ Ո, աստվածաշունչը, աստվածաշունչը կարծի։ Չէ, ախպես այն է դա։ Ախպես է կարծի։ Իսկ քոնը։ Ինչ է։ Գնդիկ բոխոնիկը։ Այդ ո՞րն է, չգիտեմ։ Գիտեք լուցկո հատիկը որ հետ է։ Լուցկո հատիկը։ Հա։ Լուցկի մեջ չկա թե։ Ա, ես չեմ հիշում այդ հատիկը։ Հա, ինքը քոնը։ Անխելք մարդը։ Անխելք, իսկ քոնը։ Հիմա արդեն ասեմ։ Ոչինչ, դու ասա։ Ո՞րն է։ Մոխրոտիկը։ Բան չանենք, այդ ձեր երկուսից ամենասիրած հեքիաթն է, ոչ մի քան չկա։ Իսկ ձեր կարծիքով, եթե մենք հիմա որոշենք ոչ թե ամեն մեկիդ ամենասիրած հեքիաթը, այլ մի հեքիաթ, որը բոլորդ իրար հետ ամենաշատն է սիրում, որը կլինի։ Ինքը ուղիջի։ Չէ, այդ քոնը սիրած հեքիաթ։ Ես էլ։ Ես էլ։ Բայց շունն ու կատուն սկզբից արդյոք շունն ու կատուն ինչ չեք սիրում, որը։ Ես սիրում եմ։ Ո՞վ է սիրում շունն ու կատուն։ Ես։ Իսկ ո՞վ է որ չի սիրում շունն ու կատուն։ Ինչի՞։ Ես էլ եմ շատ սիրում։ Ինչ ինչի՞ չես։ Ընդհանրապես հեքիաթ չես սիրում։ Չէ, ես էլ հեքիաթ չեմ սիրում։ Ինչի՞։ Դե դա առակ է, ավելի շատ, բայց հեքիաթ էլ է։ Ինչի՞ չես սիրում։ Որին հետ կռվում։ Ա, որ իրար հետ կռվում է։ Այսինքն դու ուզում ես։ Ես հասկացա, որ դու շատ ուրախ կլինես, եթե շներն ու կատուները դադարեցնեն իրար հետ կռվել, հա։ Ոյ լավ չփզեն, շատ լավ։ Հասկացանք, շատ բարի նկատառումներով դու չես սիրում շունն ու կատու առակը եւ դա ողջունելի է։ Իսկ դու ինչու չես սիրում շունն ու կատու։ Հա։ Ո՞վ է որ չես սիրում շունն ու կատու։ Ինչի՞ չես սիրում շունն ու կատու։ Որտե՞վ ո՞ն է։ Հետաքրքիր է։ Անհետաքրքիր է։ Իսկ անգիրով գիտի շունն ու կատուն։ Ինչ է։ Անհետաքրքիր է։ Մեր։ Հա, դա ծամկնա օրը։ Փորձենք իրար հետ շունն ու կատուն արտասանենք ու դրանով ավարտենք մեր այսօրվա հանդիպումը։ Հա, փորձենք։ Ես էլ վստահ չեմ, որ անգիր գիտեմ։ Գիտես անգիր։ Չէ, բան էի դու ասեի։ Հա։ Հա։ Ինքան լավ չէ։ Լավ չէ, բայց եկեք փորձենք շունն ու կատուն տեսնենք ինչքան կհիշեք իրար հետ։ Իրար հետ, հա։ Իրար հետ։ Կամպով կատուն ճանե, չէ, գլխի գտակ ճունե։ Մենք գիտենք, որ ոդիան ոդի, ճանել է մի առան մորթի։ Եկավ մի օր ձմեռվա մտի, կատվի ուստը տարավ մորթի։ Բարիա ճողու ուստակ իսո, գլուխս մրսե իսե աստո, արես մրդին ու ինձ համար, հիգը կարի գլխիս համար,
Վարդքի համար միամիտ մնա, համար, համար շատ շուշանա, աղջքիս վրա հեղի հուչի, մի կրտակա հոմի հուչի, քո թանկագին խաթե համար, ուրպար որը համեցեք տա, ատ որը հեղի հուչի, գուսկի, բաց բաց հուչի, Եկա իշենի կանգնես, ուսեն ուրա, հապատս ուրա, մի քիչ կանգնի, հրես կերենա, ուսեն եկա ուրա, հակին շարավես ավերի կակին, իրեն կիչը հրթա, ու ուշտարում վրա, Հնդա, սուրտը տարա, բայ տնաշե, չես թողանում մի շունչ քաշե։ Բարանք շահունակենք, ով գիտի, դե շահունակենք։ Համա շահունակենք։ Դե եկեք սրանով մեր այսօրվա հանդիպումը ավարտենք եւ խոստանանք, որ այսօր բոլորս կգնանք եւ շունն ու կատուն միջև վերջ անգիր կսովորենք։ Եղավ։ Շնորհակալ ենք շատ, որ եկաք այսօրվա հանդիպում։ Շնորհակալ։